Զորված սկզբից խորհրդարանական աշխատանքի մեջ կրկին լարվածություն է նկատվում ելույթների տեսքով նաև եւ նաեւ ձեր գործընկերներից մեկը դավադրության մասին հնարավոր խոսեց, դուք տեսակ եք այդ կիսում եք թե ոչ եւ ինչ եք կարծում առողջ քննադատության հատիկ կա այն ամենի մեջ ինչ ընդդիմադիր պատգամավորներն են ասում թե այդ ամեն այլ նպատակ է հետապնդում Ես կարծում եմ որ այսօր արդեն ազգային ժողովում բավարար չափով խոսվեց այն մասին ինչ կանոնների բոլորը պետք է հետևենք, սկսած յուրաքանչյուրիցս եւ ինձանից։ Եվ կարծում այդ դաշտում պետք է մնանք, այսինքն հնարավորինս անդրադառնալով միայն բովանդակային քննարկմանը։ Մնացելին թույլ տվեք չանդրադառնամ։ Շնորհակալություն հարցի համար։ Երբ դուք ասում եք, որ նշում եք, որ մենք համարեցինք, ստացվում է, որ ագրել, որ ոչ թե դա արվել է քաղաքական որոշման արդյունքում, այլ հողում կատարելով օրենքի որոշակի դրույթների կայացվել է այդ որոշումը, որը եղել է բացառապես իրավական։ Եվ այն, որ քնիչ հանձնաժողովը, տեսեք, մենք արդեն 2 օր է խոսում ենք մի իրավիճակից, երբ մի կողմից օրենքի իրավունքի ուժով կարող է ստեղծվել քնիչ հանձնաժողովը, բայց մյուս կողմից, քանի որ նախկինում մենք տիմերին ուժեղացնելու համար, նրանց լիազորությունները հստակ տարանջատելու համար, օժտել ենք որոշակի իրավունքներով եւ լիազորություններով, դա հնարավորություն չի ընձեռում այս քնիչ հանձնաժողովին իրականացնել իր լիազորությունները գործառույթները։ Եվ սա ոչ թե քաղաքական որոշում է, այլ բացառապես իրավական դաշտին հղում կատարել է եւ օրենքով առաջնորդվել է։ Այս քնիչ հանձնաժողով ստեղծելու հետ կապված արել ենք մեր դիտարկումները, ապրիլյանի հետ կապված իրավաբանները, որոնք դիտարկումներ ունեին, արել են դիտարկումներ եւ չեն ունեցել, ուրեմն չեն չի եղել նման հարց։ Այո։ Հարցը չի եղել, որ զանգի ասի, ես խնդրեմ ունենամ, եթե հանձնաժողովը ստեղծվի, մի բան արեք։ Ոչ, իհարկե, նման բան չի եղել։ Մենք հնարավորինս փորձում ենք անել այնպես, որպեսզի մեր բոլոր գործողությունները լինեն թե հրապարակային եւ թե թափանցիկ, բայց այս պարագայում օրենքից շեղում կատարելը մեզ մեր գնահատմամբ եւ ոչ իհարկե մեր գնահատմամբ կարող է լինել շատ վատ նախադեպ։ Մենք դուք գիտեք, որ շատ բաց ենք եղել եւ պատրաստական ենք եղել ցանկացած պարագայում ընդառաջել ընդդիմության բոլոր նախաձեռնություններին, այդ թվում առանձին ուղղություններով քնիչ հանձնաժողովներ ստեղծելու, դա լինի օրինակ հանքերին առնչվող հարցերում կամ այլ, եւ այստեղ հարցը ոչ թե քնիչ հանձնաժողով չստեղծելն է, այլ որպեսզի հարցը հանրայնորեն քննարկվի այն կառույցում, որը իրավական առումով լիազորված է դա անել, եւ տվյալ պարագայում ներողություն եմ խնդրում, եւ տվյալ պարագայում, եւ ոչ միայն տվյալ պարագայում, ցանկացած խնդրահարույց եւ ոչ խնդրահարույց իրավիճակներում հարցերի պատասխանը տալիս է օրենքը, իսկ օրենքը այսօր ասում է, որ լուծումը ավականու դաշտում է, եւ մենք ողջունենք եւ ողջունում ենք եւ քաջալերում ենք եւ խնդրում ենք, որպեսզի դա անի այն մարմինը, որը լիազորված է դա անելու։ Չի տեղավորվում խորհրդարանական վերահսկողության տրամաբանության մեջ այսպիսի հանձնաժողովներ ստեղծելը կապ չունի։ Դա ասում են, որ ավականու ոչ թե ավականու գործնեության հետ է կապված, այլ Երևանի քաղաքապետարանի։ Իվերջո խորհրդարանական վերահսկողության։ Շնորհակալություն։ Խորհրդարանական վերահսկողությունը ավականու պարագայում, տիմերի պարագայում կարող է բացառապես իրականացվել օրենքի կատարման նկատմամբ, այսինքն կա հստակ սահմանված, որ պարագայում ազգային ժողովը կարող է իրականացնել վերահսկողություն տիմերի եւ որ պարագայում ոչ։ Ես մեկ ուրիշ հարցել ուզում եմ սրա հետ կապել եւ հնչեցնել, օրինակ տեսեք, այսօր առանձին վարչական շրջաններում կան խնդիրներ եւ այդ խնդիրները պատգամավորները, առանձին պատգամավորներ արձանագրում են, թե քաղաքացիներն են մեզ մոտենում ինչ-որ հարցերի ուղղությամբ, որ մենք նաև միջամտություն ցուցաբերենք եւ նպաստենք հարցերի
ուղղությանը, բայց ազգային ժողովը ցավոք լիազորված չէ։ Եվ այս առումով նաև քննարկում եմ ունեցել պարոն Կարապետյանի հետ, Վարազդատ Կարապետյանի հետ, ով ասաց, որ այո, իսկապես մեզ մոտ սահմանված չէ, մի չենք կարող միջամտել վերջին ժամանակական փոփոխություններից հետո այդ հարցին։ Ինչպես որ այն հատվածով, որտեղ կարող ենք վերահսկողություն սահմանել օրենքի շրջանակներում, մենք լիարժեք փորձում ենք օգտվել դրանից, բայց այնտեղ, որտեղ չենք կարող, ուրեմն պետք է անի վերահսկողություն այն մարմինը, որը լիազորված է դա անելու։ Եվ ես կարծում եմ, որ նման քնիչ անձնաժողով ստեղծելը ավականու դաշտում նաև կուժեղացնի հենց ավականու ինստիտուտը, եւ ի վերջո նրանք մանդատ են ստացել, որ հենց այդ գործառույթը իրականացնեն, ոչ միայն քաղաքապետանին առնչվող հարցերում, այսինքն հենց բուն քաղաքապետին առնչվող հարցերում, այլև վարչական շրջաններին։ Պիկինակով ասում ենք, որ ընդդիմությունը յետևի այսքան ուժեղ չի եղել, շատ ուժեղ է, բայց ընդդիմությունը չի ընդունում, որ ինքը այսօր ավելի ուժեղ է քան եթե։ Ասում են, այնքան են ուժեղ, ինչքան որ թույլ է տվել ժամանակի Սերսակյանը լիազորությունը որոշակի սահմաններով, ոչ ավել եւ ոչ փոքր։ Բացի օրենքներից, որոնք թե նախկինից եկել են եւ հիմա էլ կառավարությունը առանձին որոշումներ կայացնելով, ազգային ժողովը փորձելով էլի օրենսդրական փոփոխություններ անցկացնելով, մենք փորձում ենք ուժեղացնել եւ մեծացնել ընդդիմության դերը, բայց այստեղ կարեւոր է նաեւ քաղաքական կամքը։ Եվ քաղաքական կամքի դրսևորումներ այս 1 տարվա ընթացքում ազգային ժողովի գործունեության մենք տեսել ենք, որ օրինակ առանձին կառույցներում նախկինում, եթե հնարավորություն չեր ունեցել ընդդիմությունը ներկայացնելու տեխնացուներ, այս պարագայում մենք հնարավորություն ենք տալիս քվոտավորված նաև որպես ընդդիմություն ներկայացուցիչներ ունենա։ Քաղաքական կամքի դրսևորումն այն է, որ շատ մեծ կարևորություն ունեցող առանցքային հարցերում, ինչպիսին է հակակոռուպցիոն մարմինը, որտեղ այո, ընդդիմությունը պետք է ունենա շատ մեծ վերահսկող դեր, մենք շատ դրական ենք գնահատում այն եւ ինքներս նպաստել ենք, որպեսզի ընդդիմության ներկայացուցիչը ընդգրկվի հակակոռուպցիոն այդ հանձնաժողովում, որտեղ էլ իհարկե որոշվել է, որ հենց նրանց ներկայացուցիչը պետք է լինի նախագահ։ Այսինքն, երբ ես ասում եմ, որ ուժեղ է ընդդիմությունը այսօր խորհրդարանական, նաեւ այն իմաստով, որ քաղաքական մեծամասնությունը անում է առավելագույնը ոչ միայն օրենքների շրջանակում իրենց լիազորված շրջանակներում, այլև քաղաքական կամքի դրսևորման առումով, որպեսզի նրանք իրացնեն։ Այս պարագայում մենք գործ ունենք բոլորովին այլ իրավիճակի հետ։ Այստեղ շատ վտանգավոր է, երբ մենք խոսում ենք քաղաքական օրակարգերից, որովհետև քաղաքական օրակարգը չի կարող վերլինել իրավական նորմերից եւ իրավական պետության նորմերից։ Սա է ամբողջ տարբերությունը։ Ներողություն, այստեղ Պիկին Մակոնս Լուսավոր Հայաստան խմբակցությունից Երևանից նշում է, որ եթե այդ քննիչ անձնաժողովի կազմը հաստատելը հակասահմանադրական էր, ինչու ինքայլը խմբակցությունը դեմ չքվիարկեց որոշմանը, այլ ընդհանրապես չմասնակցեց քվիարկությանը։ Նախ մենք ասացինք, որ այդտեղ կան որոշակի մեր գնահատման, որոշակի հակասահմանադրական դրույցներ, մեր առանձին պատգամավորներ եւ նաեւ իրավաբանները վկայակոչեցին Հայաստանի Հանրապետություն գործող օրենքների ցոդվածներ, եւ ինչու չենք անդրադարձել այդ հարցին նախկինում, որովհետեւ Իմքայելը խմբակցությունը եւ ընդհանրապես պատգամավորները այս հարցը կարող էին քննարկել միայն այն ժամանակ, երբ հարցը լիներ օրակարգում, օրակարգում հայտնվել է եւ մենք ներկայացրել ենք մեր դիրքորոշումը։ Եվ դիտարկումները, հարցադրումներն են կարել։ Ինչ վերաբերում է դեմ արտահայտվելուն, ապա դեմ արտահայտվելը եւ դեմ դիրքորոշումը կարող է արտահայտվել ինչպես դեմ քվեարկելով, այնպես էլ ձեռնպահ եւ քվեարկությանը չմասնակցելով։ Եւ դա է պատճառը եղել, որ հաճախ մեր գործընկերները, երբ ասել են, օրինակ ձեռնպահ են քվեարկում, մենք դա նույնպես այն ժամանակ համարել ենք դեմ դիրքորոշում։ Այնպես որ ես այստեղ որևէ խնդիր չեմ տեսնում, եւ հատկապես այն պարագայում, երբ կա իսկապես իրավական կազուս, մենք որոշեցինք, որ մեր դեմ դիրքորոշումը արտահայտում ենք չմասնակցելով։ Ձեր հարցը։ Տեսեք, քանի որ ավականին արդեն պատրաստակամություն հայտնել է այդ հարցը, եւ ոչ միայն այդ հարցը, այլ առասարակ բոլոր քննարկված հարցերը քննարկել ավականի դաշտում, ես կարծում եմ, որ նրանք կանեն դա։ Ձեր հարցադրումից օգտվելով ես իհարկե կարող եմ ինքս կապ հաստատել եւ խնդրել, որ եթե անգամ
օրինակ լույս խմբակցությունը որոշի, որ ստեղծում է քնիչ հանձնաժողով եւ նրանց ձայները չբավարարեն այդ հանձնաժողովը ստեղծելուն, ապա իմ քայլը խմբակցությունը օգնի, նպաստի, որպեսզի այդ հանձնաժողովը ստեղծի համապատասխան ձայներ ապահովելով։ Ես այդ խնդրանքը կփոխանցեմ ավականին։ Մատի փաթաթան դարձնելու բոլորովին հարց չկա, բայց կարծում եմ կարիք կա արձանագրելու։ Եվ մենք արձանագրում ենք, որ այո, դա տեղի է ունենում, եւ տեղի է ունենում, որովհետեւ բովանդակային լուրջ քննարկում է լինում եւ քաղաքական մեծամասնությունը համաձայն է լինում օրինակ այն տեխնացուի հետ, որը ներկայացրել է ընդդիմությունը։ Այնպես որ ոչ թե մատի փաթաթան է, այլ արձանագրում, եւ հերթական անգամ ուզում եմ դա արձանագրել։ Այստեղ մինչ ձեր հարցին մյուս հատվածին անդրադառնալ, մի երկու կարևոր բան եմ ասեմ, հա, իմ կարծ, իմ գնահատմամբ կարևոր է դա։ Գիտեք, աղմուկը ընդդիմախոսություն չէ, եւ ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է հնարավորինս բովանդակություն ստեղծենք եւ հնարավորություն տանք թե հասարակությանը, թե լրագրողներին, թե մյուս ընդդիմախոսներին այդ բովանդակային քննարկումների շուրջ ներկայացնել նաև իրենց ալտերնատիվ տեսակետները, որպեսզի մենք կարողանանք բոլորը համադրել եւ գալ ընդհանուր լուծումների եզրահանգումների։ Եվ ես կարծում եմ, երբ մենք խոսում ենք, որ ինչ որ լավություն ենք անում ընդդիմությանը կամ լավություն չենք անում, քավլիցի բոլորովին ինձ համար ընդունելի չի այդ դիրքերից հանդես գալը, եւ ես այդ դիրքերից հանդես չեմ գալիս։ Ես կարծում եմ, որ հակառակը, ընդդիմությունը այսօր իր դիրքորոշումներում, իր կարող է տարօրինակ հնչելիս կապես, բայց իր դիրքորոշումներում, իր մոտեցումներում պետք է լինի ավելի հեղափոխական, քան այն թիմը, որ հեղափոխության արդյունքում ձևավորել է իշխանություն, եւ դրանով իսկ բարձրացնի քաղաքական դիսկուրսի, քաղաքական մշակույթի եւ լուծում քաղաքական լուծումներ գտնելու նշաձողը։ Եվ դա անի իշա Հայաստանի Հանրապետության եւ իշա հենց իրենց քաղաքական թիմի, որովհետեւ ի վերջո նրանք ներկայացնելու են արդյունք, որովհետեւ դա նաեւ իրենց արդյունքն է։ Այնպես որ սա է ամբողջ մտածումը եւ կարծում եմ պետք է առաջնորդվենք հենց դրանով։ Ինչ վերաբերում է մյուս տեխնացուներին, տեխնացուների հետ կապված քննարկվում են բոլոր տեխնացուները անկախ նրանից, թե որ խմբակցությունը ներկայացնում։ Մի դեպքում լինում է այնպես, որ քաղաքական մեծամասնությունն է դա անցկացնում, քաղաքական մեծամասնության տեխնացուն է անցնում։ Մյուս դեպքում ընդդիմության։ Այսօր օրինաչափ է նաև, որ ոչ բոլոր դեպքերում կարող է այս կամ այն ուժի տեխնացուն ներկայանալ։ Այնպես որ այստեղ էլ խնդիր չեմ տեսնում, բայց ես ուրախ եմ, որ բոլորս ձգտում ենք ունենալ առավել, այսպես ասած, ուժեղ տեխնացուներ։ Բոլորս ենք ձգտում թե քաղաքական մեծամասնությունը եւ թե ընդդիմությունը, եւ հենց այս դաշտում պայքարը համարում եմ շատ արդյունավետ։ Շնորհակալ եմ։